Մուժիկ, մուժիկ, մուժիկին պետք էր մի զույգ կոշիկ։ Սա իրոք հայեցակարգային լուրջ հարց է։ Պարոն Թորոսյան, ճիշտ եք ասում, բայց ստեղ մի հատ ուրիշ խնդիր կա։ 21-րդ դարը մարքեթինգի դար է։ Օրինակ, ծխախոտը շատ սիրուն տուփ ունի։ Առողջ ապրելակերպը սիրուն տուփ չունի, բրենդինգ չունի առողջ։ Մեր ամբողջ խնդիրն է նա, որ առողջ ապրելակերպը բրենդինգ ունենա։ Ասենք ամենա բանի, ամենաշատ շաքար պարունակող սնունդը ինքը անենց բրենդինգ ունի եւ անենց դիզայն ունի, որ նայում ես, ուզում ես բան, այսինքն դու ուզում ես դա, բայց առողջ ապրելակերպը, ես էդ եմ ասում, հիմա դուք օգնեցիք, որպեսզի առողջ ապրելակերպը պետքա բրենդինգ ունենա։ Եվ մի բան, 21-րդ դարում ցանկացած բան, որը չունի բրենդինգ, ինքը գոյություն չունի։ Այսինքն չկա։ 21-րդ դարում կա բրենդինգ, կա իրա տակի բանը, ապրանքը կամ ծառայությունը, կամ որ չկա բրենդինգ, ուրեմն չկա։ Մեր պրոբլեմը այն չի, որ վազելու տեղ չկա։ Մեր բրենդինգը այն է, որ մեր պրոբլեմն այն է, որ բրենդավորված չի։ Այդ ապրանքը, առողջ ապրելակերպը բրենդավորված չի։ Ընդհակառակը, հակառակն է բրենդավորված։ Եվ սա համակարգված խնդիր է, համակարգված խնդիր է։ Սկսած, որ այդքան խոսում ենք քրեական ենթամշակույթի մասին, որ բան ենք, որի դեմ տենց էլ արդյունավետ չենք կարող պայքարենք, որովհետև, ասենք, քրեական ենթամշակույթի տրամաբանությամբ կարող է առողջ ապրելակերպը նույնիսկ ամոթ լինի։ Որ ասի տղամարդը չհասկացանք, տղամարդը շորտ կհագնի, ասենք, բանը կամ հեծանիվ կքշի, պտի տղամարդը բանի գյուղամեջում պպզի առնվազն անընդհատ 6 ժամ։ Չէ, ծիծաղում ենք, բայց մենք սրա ազդեցությունը չենք գնահատում, չենք գնահատում։ Գյուղամեջ, իմիջիայլոց ասեմ, գյուղամեջ եմ ասում, բայց Երևանի թաղերում հազարավոր գյուղամեջեր կան։ Տենց։